Ողջույն հարգելի հետևորդներ, ողջունում եմ ձեզ, ուզում եմ ձեզ լավ նոր հայտնել, մեզ մոտ մինչև ապրիլի 10-ը գործում է Ինեկոբանկի հետ համատեղ 1% ապարիկի հնարավորության ակցիա։ Այսինքն դու կարող ես գնել 10,000 մեծ ձեռքերի ակցիային մասնակցող ապրանքներից ցանկացածը, եւ եթե 4 ամսում, առաջին 4 ամիսներում մարում եք կոպիտ ասած ամբողջ մայր գումարը, ապա տոկոսներ չեք վճարում։ Սա շատ առատաձեռն ակցիա է Ինեկոբանկի հետ համատեղ 10,000 ապրանքներ առկա եւ ներմուծվող տեսականուց հասանել են սուպեր գներով, իսկապես սուպեր գներով, այնպիսի ձեռքեր են մարդիկ ստանում 100, 200,000, 400, 500,000 դրամ են խնայում ընտրելով հրաշալի ապրանքներ, որոնք հիմա գործում են նաև Եվրոպայում այդ ակցիաներով։ Մի խոսքով, մտեք www.nofam կամ զանգահարեք մեզ, նշեք ինչ եք ցանկանում եւ մեր մասնագետների հետ միասին կընտրեք լավագույն ակցիան, կօգտվեք բավական մեծ ձեռքերից եւ բնականաբար այստեղ նաեւ Ինեկոբանկի աջակցությունն է պետք առանձին գծել, որովհետեւ այս ակցիայի միջոցով կարող եք նաեւ ապարիկի մեջ խնայել։ Եթե 4 ամիս հետո իհարկե ցանկանում եք անցնել դասական ապարիկի տարբերակին, այդտեղ նույնպես տոկոսները մի փոքր ավելի ցածր են, քան դասականը, ինչպես որ սա շատ լավ ակցիա է, անպայման օգտվեք։ Ենկեսներ ապահովում ենք լավագույն կոնսուլտացիան ապրանքների ընտրության համար։ Հետևեք մեզ։